Այս տեսադասում ես ձեզ կբացատրեմ, թե ինչպես կարող ենք ստեղծել Google ֆորմաներ։ Դրա համար հարկավոր է բացել google.com-ը, մուտքագրել Google Forms։ Բացված պատուհանում սեղմեք առաջին հղումը, կբացվի հետևյալ պատուհանը։ Այս պատուհանում դուք կարող եք ստեղծել Google Docs-եր, Google Sheet-եր, այսինքն էլեկտրոնային աղյուսակների հետ աշխատել, կարող եք ստեղծել սլայդներ, շնորհանդեսներ և այս դասի ընթացքում ես կբացատրեմ ինչպես ստեղծել ֆորմաներ։ Սեղմենք Go to Google Forms կոճակը և տեսնենք, թե ինչ պատուհան է բացվում։ Ահա բացվեց այս պատուհանը, մենք կարող ենք ստեղծել ֆորմաներ blank տարբերակից, այսինքն դատարկ տարբերակից, կարող ենք նաև օգտվել այս շաբլոններից, օրինակ contact information, RSVP և այլն։ Սրանցից յուրաքանչյուրը կիրառելու համար հարկավոր է ընդամենը մեկ քլիկ անել այդ ֆորմայի ձևի վրա և կատարել փոփոխությունները։ Մենք այստեղ ունենք նաև template gallery կոճակը, որտեղ մեկ սեղմումով կարող ենք տեսնել այնպիսի շաբլոններ, որոնք առաջարկվում են Google-ի կողմից։ Նրանք բոլորը խմբավորված են կատեգորիաներով և բաժանված են օրինակ Works տարբերակի, Education և այլն։ Սրանցից յուրաքանչյուրի վրա մեկ սեղմումով կարող ենք օգտագործել այդ տարբերակները։ Այժմ Slack-ով ետ գնանք և ստեղծենք մեր ֆորման դատարկ տարբերակից, blank տարբերակից։ Սեղմենք blank տարբերակի վրա, կբացվի հետևյալ պատուհանը, որտեղ մենք կարող ենք լրացնել ֆորմայի վերնագիրը, կարող ենք form description-ում նկարագրությունը գրել ֆորմայի և untitled question բաժնում մուտքագրել այն հարցը, որին պետք է պատասխանի օգտագործողը։ Եվ option 1 և այս բաժնում պետք է մուտքագրել պատասխանները։ Այժմ վերնագրենք մեր թեստը, ֆորման, գրենք թեստ ինֆորմատիկայից։ Untitled question բաժնում մուտքագրեմ այսպիսի հարց. Ընտրենք մուտքի սարքերը։ Option 1-ում գրենք պատասխանը, ստեղնաշար, որպեսզի ավելացնենք մեկ այլ պատասխան, սեղմենք Add Other կոճակի վրա։ Այստեղ գրենք հաջորդ պատասխանը, տպից սարք, մոնիտոր։ Ահա, պատրաստ է մեր առաջին ուրեմն հարցը իր պատասխանների հետ միասին, ցանկացած հարց ջնջելու համար կարող ենք խաչով սեղմել և ջնջել տվյալ հարցը և կարող ենք նաև այդ հարցի դիմաց կամ հարցի փոխարեն ավելացնել նկար add image կոճակով։ Նկարի ավելացման հնարավորություններ ես ցույց կտամ քիչ անց, երբ բացատրեմ այս նույն կոճակը, որը կոչվում է add image։ Ուրեմն այստեղ ընտրված է multiple choice տարբերակը, որը թույլ է տալիս ընտրել պատասխաններից միայն մեկը։ Եթե մենք բացենք պատուհանը, ապա կարող ենք տեսնել այն բոլոր թեստերի տարբերակները, որոնք առաջարկում է Google Chrome-ը։ Մենք կարող ենք նաև ջնջել այդ հարցը սեղմելով այս delete կոճակի վրա, կարող ենք նաև duplicate անել, այսինքն կրկնապատկել տվյալ թեստի հարցը և required տարբերակը կարող ենք ընտրել, եթե պետք է այնպես անել, որ պատասխանողը անպայման լրացնի այդ հարցը և եթե նա այդ հարցը չլրացնի, ապա չի կարող այդ հարցի պատասխանը ուղարկել, այդ թեստի պատասխանը ուղարկել ուղարկողին։ Այժմ տեսնենք, թե ինչպիսի հնարավորություններ ունեն այս բոլոր տարբերակները։
Դրա համար այժմ կրկնապատկենք այս թեստը, սեղմ ենք duplicate կոճակի վրա եւ այստեղ փոխենք տարբերակը, այսինքն ընտրենք checkbox տարբերակը։ Մուտքի սարքերի քանակը ավելացնենք, այսինքն մենք սեղմենք այս option 4 կոճակի վրա եւ օրինակ ավելացնենք սկաներ տարբերակը, որովհետեւ սկաները նույնպես մուտքի սարք է համարվում։ Այժմ տեսնենք, թե ինչպիսի տեսք ունի այս թեստը, սեղմենք preview կոճակի վրա։ Preview կոճակի վրա սեղմելիս բացվում է հետևյալ պատուհանը եւ թույլ է տալիս, որպեսզի օգտագործողը, որը պետք է լրացնի այս թեստը, ընտրի պատասխանները եւ ուղարկի այդ թեստը ուղարկողին։ Դուք տեսնում եք, որ ինչպիսի տեսք ունի այստեղ գլխագիրը, այսինքն դա մանուշակագույն է կամ կապույտ այս դեպքում, ուրեմն կոճակները նույնպես այդ գույնի են դառնում։ Այժմ շարունակենք խմբագրել մեր թեստը եւ տեսնենք ինչ այլ հնարավորություններ ունի ծրագիրը։ Որպեսզի ավելացնենք եւս մեկ հարց, սեղմենք add question հրամանի վրա եւ ավելացնենք եւս մեկ հարց։ Օրինակ գրում ենք ինչպես է ձեր անունը կամ ուղղակի գրենք ձեր անունը։ Ահա։ Կարող ենք սա թողնել որպես short answer, այսինքն short answer-ի դեպքում ծրագիրը թույլ է տալիս, որպեսզի մուտքագրողը մուտքագրի կարճ պատասխան, դա կարող է լինել նաև օրինակ էլեկտրոնային փոստի հասցե։ Հաջորդ տարբերակը դա պարագրաֆ տարբերակն է, որը պարբերությունով թույլ է տալիս ընդարձակ պատասխաններ մուտքագրել։ Հաջորդը drop down տեսակը, որը թույլ է տալիս, որպեսզի պատասխանողը ընկնող մենյուից ընտրի մի քանի մեկ տարբերակ, սեղմենք այդ drop down տարբերակը եւ լրացնենք, օրինակ, ձեր անունը Նարին է, Կարին է, Նուն է։ Այժմ եթե մենք նախադիտենք մեր թեստը, կտեսնենք, որ ընկնող մենյուի տեսքով ձեր անունը տարբերակում ընտրված են այս անունները եւ օգտագործողը ընդամենը մեկ կլիկ պետք է անի այդ հրամանի վրա։ Գնանք առաջ եւ տեսնենք հաջորդ կրիտերիաները իրենցից ինչ են ներկայացնում տեսակները։ Ավելացնենք եւս մեկ հարց։ Ուսումնասիրենք այժմ liner scale տարբերակը։ Liner scale տարբերակի դեպքում օրինակ կարող ենք հետևյալ հարցը ձևակերպել։ Լեզվի իմացությունը։ Մեկը դա վատ տարբերակին թող համապատասխանի, իսկ մաքսիմում արժեքը, որը կարելի է նաև փոփոխել, կարող ենք գրել գերազանց։ Ահա։ Հիմա նախադիտենք այս թեստը, տեսնենք ինքը ինչ տեսք ունի։ Լեզվի իմացությունը, այսինքն եթե ասենք 5 բալային համակարգում մարդ իրեն գնահատում է, որ ինքը 4 բալի համապատասխանում իր գիտելիքը, ապա կարող է ընտրել 4-ը եւ այնուհետեւ սեղմել submit կոճակը, որպեսզի այդ հարցի պատասխանը եւ բոլոր հարցերի պատասխանները ուղարկվեն ուղարկողին։ Եվս մեկ հարց ավելացնենք, այստեղ գրենք լեզվի իմացություն, բայց այս անգամ ընտրենք multiple choice grid տարբերակը։ Ուրեմն գրում ենք հայերեն, անգլերեն, column մեկում այստեղ էլ ավելացնենք ռուսերեն, column մեկում գրում ենք լավ, վատ, գերազանց։ Հիմա նախադիտենք թեստը, տեսնենք ինչպիսի տեսք ունի այդ տարբերակը։
Լեզվի իմացություն հայերեն հարցման մասնակիցը կարող է այսպես ընտրել եւ ամեն տողում ընդամենը մեկ տարբերակ նա կարող է ընտրել եւ կրկին անգամ ուղարկել։ Թեստի պատուհանում մենք կարող ենք նաև թեստերի հարցերի տեղերը փոփոխել, օրինակ, եթե վերցնենք այս մասից եւ տեղափոխենք մի քիչ ավելի վերև, եթե դրա անհրաժեշտությունը իհարկե կա, օրինակ, ասենք, անունը պետք է ամենասկզբում լինի թեստի, ընտրեք այդ տարբերակը եւ տեղափոխեք։ Այժմ տեսնենք էլ ինչ հնարավորություններ կարող ենք օգտագործել։ Մենք կարող ենք ստեղծել մի նոր թեստ, որը պետք է պարունակի նաև նկար։ Նկար ավելացնելու համար սեղմենք add image կոճակի վրա, կբացվի հետևյալ պատուհանը, որտեղ կա upload, take a snapshot, URL, Google Drive եւ այլն։ Upload-ի դեպքում դուք կարող եք նկարը ընտրել ձեր համակարգչից, եթե սեղմեք choose an image to upload, եթե ընտրենք take a snapshot, ապա դուք կարող եք նկարը վերբեռնել ձեր հենց համակարգչի էկրանից ստացված պատկերով, Google Drive-ը կարող եք օգտագործել Google Drive-ից, իսկ URL-ը դա նրա համար է, որպեսզի այստեղ մենք տեղադրենք այն նկարի լինքը, որը տեղադրված է ինտերնետում եւ մենք չենք ուզում դա upload անել, այսինքն վերբեռնել, այլ ուղղակի ուզում ենք լինքը տեղադրել եւ նկարը այդ էջում երևա։ Այստեղ ընտրենք choose an image to upload եւ ընտրենք որևէ նկար եւ սեղմենք open։ Ահա, դուք տեսնում եք, որ նկարը տեղադրվեց այդ բաժնում եւ կարող ենք արդեն ձևակերպել եւ թեստի հարցը եւ պատասխանները եւ բացի թեստի հարցից եւ պատասխանից պատասխանողը կարող է տեսնել նաև նկարը։ Նույնը կարող ենք անել նաև այս add video հրամանի համար, որը նախատեսված է, որպեսզի մենք տեղադրենք որևէ վիդեո նյութ, տեսանյութ այդ թեստի մեջ, մենք կարող ենք YouTube-ից link տեղադրել կամ ինտերնետից որևէ կայքում տեղադրված վիդեո նյութի URL հասցեն։ Հաջորդ կոճակը դա ֆորմաների, սեքշնների, բաժինների բաժանելու կոճակն է, այսինքն եթե մենք ուզում ենք օրինակ այս հարցից սկսված մեր թեստը ունենա next կոճակներ եւ next կոճակներով անցնենք հաջորդ թեստին։ Սեղմենք այս կոճակի վրա add section եւ այստեղ ունենք արդեն երկու սեկցիաներ, տեսնում եք section 2 of 2 եւ section 1 of 2, այսինքն երկու սեկցիաներ ունենք։ Այժմ մենք նախադիտենք, տեսնենք ինչպիսի տեսք այն ունի։ Ահա, այստեղ լրացնում եք ձեր անունը, ընտրում եք պատասխանը, այնուհետև ակտիվանում է այստեղ next կոճակը, որով դուք կարող եք անցնել հաջորդ սեկցիային եւ արդեն վերջում թեստի վերջում սեղմել submit կոճակը։ Թեստը կարող ենք նաև ձևավորել, տեսեք, այստեղ կա color palette կոճակը, որը նախատեսված է մեր գլխագրի գույնը փոխելու համար, օրինակ ցանկացած կոճակ սեղմելուց այն գույնը, որ ընտրում եք, կընդունի ուրեմն ֆորման այդ գույնի տեսք, մենք կարող ենք նաև այս գույնի փոխարեն ընտրել նկար, այսինքն սեղմում ենք upload կոճակի վրա եւ ընտրում ենք այդ նկարը, որը որ պետք է տեղադրվի։ Սա քիչ առաջ ասեցի, դա նախադիտման ռեժիմն է, այսինքն եթե մենք ուզում ենք տեսնել, թե տեքստը ինչպիսի տեսք ունի, ասեմ, որ Google-ը ավտոմատ save է անում, այսինքն պահպանում է այն փոփոխությունները, ինչը դուք այդ պահին կատարում եք, եւ դրա համար լրացուցիչ save անել, պահպանել ֆորման պետք չէ։
երբ ֆորման preview կոճակով ակտիվացնում եք, ապա send կոճակը երբ որ սեղմում եք, submit կոճակը սեղմելուց հետո բացվում է այսպիսի պատուհան, որը կոչվում է ունի հետևյալ հրամանը submit another response։ Սա ինչի համար է նախատեսված, սա նախատեսված է նրա համար, որպեսզի եւս մեկ անգամ պատասխանենք այդ հարցաշարին, եթե դրա անհրաժեշտությունը կա։ Ուրեմն կարող ենք նաև տեսնել թեստի պատասխանները, այսինքն հարցմանը, ով որ մասնակցել է, դրանց պատասխանները։ Մենք դա կտեսնենք responses բաժնում։ Responses բաժնում գոյություն ունի երկու տեսակ՝ summary տեսակը եւ individual։ Summary տեսակը նախատեսված է նրա համար, որպեսզի մենք տեսնենք բոլոր պատասխանների գումարային տարբերակը եւ individual տարբերակը դա անհատական տարբերակն է, որ տեսնենք թե անհատապես ինչպես են պատասխանել այդ թեստին։ Բացենք այժմ questions բաժինը եւ այս կոճակով գնանք ֆորմաների ստեղծման պատուհանը։ Դուք այստեղ տեսնում եք այն ֆորմաները, որոնք արդեն ստեղծել եք։ Իսկ այս պատուհանում open հրամանով ցույց է տալիս, թե վերջին անգամ երբ է բացվել այդ ֆորման։ Տեսեք, գրված է open 12:16, այսինքն այս ժամին վերջին անգամ բացվել է այդ ֆորման։ Եվս մեկ անգամ սեղմենք այդ ֆորմայի վրա եւ այժմ ուսումնասիրենք send կոճակը։ Send կոճակը նրա համար է, որպեսզի մենք ֆորման ուղարկենք հարցման մասնակիցներին։ Կարող ենք ֆորման ուղարկել email-ով, եթե լրացնենք to հրամանը եւ գրենք ստացողների հասցեները, subject բաժնում գրում ենք այդ ուրեմն ֆորմայի վերնագիրը, ուղարկվող ֆորմայի վերնագիրը, message բաժնում գրում ենք նամակի բովանդակությունը եւ ակտիվացնում ենք, ծիճկա ենք դնում այստեղ include form in email, որպեսզի այդ ֆորման կցվի մեր էլեկտրոնային փոստին։ Հաջորդը դա լինքը ստանալու պատուհանն է։ Այստեղ մենք կարող ենք պատճենել այս լինքը եւ ուղարկել հարցման մասնակիցներին։ Google-ը այստեղ մի հրաշալի կոճակ է տեղադրել, որը նախատեսված է այդ ֆորմայի լինքը կարճացնելու համար։ Եթե ծիճկա ծիտիկ դնենք այս shorten URL-ում, ապա մենք կստանանք այդ լինքի կարճ տարբերակը։ Հաջորդը դա embed code տարբերակն է, սա նախատեսված է, որպեսզի մենք կարողանանք այդ կոդը ֆորման ամբողջությամբ իր տեսքով տեղադրել կազմակերպության կայքում կամ բլոգում։ Իսկ with եւ hate բաժնում կարող ենք այնպես անել, որպեսզի այդ բլոգում կամ կայքում տեղադրված ֆորմայի լայնությունը եւ բարձրությունը լինի այնքան, ինչքան մենք ենք ցանկանում։ With-ը դա լայնությունն է, hate-ը բարձրությունը։ Պիքսելներով կարող եք սահմանել եւ այնուհետեւ ուղարկել հարցման մասնակիցներին։ Այս պատուհանը ունի նաև մեկ այլ հրաշալի տարբերակ, որը թույլ է տալիս ֆորման կիսվել Facebook-ում, Twitter-ում, այսինքն սոցիալական ցանցերում։ Այժմ խաչով փակենք send կոճակը եւ տեսնենք այլ ինչ հնարավորություններ կան։ Գոյություն ունի settings կոճակը, կարգավորումների կոճակը, որը թույլ է տալիս limit to one response հրամանով սահմանափակել այնպես, որ ֆորման մեկ հոգին լրացնի մեկ անգամ։ Respondents can այս բաժնում դուք կարող եք անել այնպես, որ ֆորման լրացնողը կարողանա խմբագրել իր պատասխանը, եթե ակտիվացնեք edit after submit հրամանը։ Կարծում եմ դասը հավանեցիք, շնորհակալ եմ։